որը պետական ճշմամտ չունեցած է, եւ ունեցած կողմը ավելի ճշմամտ արելին դեն դրամատիկված, որովհետեւ իրենք ավելի շատ են ինձ սուբսիդարտությունն ու նաեջանը, այժմանակ ավելի շատ ինձ ճնշում, եւ գիտեք ինձ ասածան ճշմամանքը ինա, որ ինքը 9 տարի ինձ ծանոթացնում է, ինչ-որ ճշմամանք չէ, իսկ հիմա եթե ինքը իր արարքների համար հատուցում է ստանում, դա անձնական ճշմամանք է, անձնական ճշմամանք չեմ ունեցել, որովհետև երեխաներ եմ ունեցել, նույնիսկ առերեսման ժամանակ կեսրարես եկել է իր տաներիս հետ ինձ խնդրել են, որ քո երեխեքի հայրն է, թե կոս կարող եք մեղմացուցիչ կարգավիճակով հաշվել յուրաքանչյուրից ձեր ընտանիքի ձեր ճանապարհով ապրեք, ես համաձայնվել եմ, բայց դա ընդհանրապես տևեց մի երկու շաբաթ, որովհետև դրանից հետո եկավ նորից Սարգիսը ինձ խփեց, դպրոցի հայացքը աղջիկս նորից ծեց, նորից ճշմարիտ բան չեմ տեսնում այնտեղ, այդտեղ իրենք են ավելի շատ թշնամավար տրամադրված ինձ, քանի թե ես իրեն։ Իսկ ինչ վերաբերվում է փաստաբանի այդ մի հսկայական դեկցիաներին, չգիտեմ ինչպես ասեմ, բոլորն ապացույցներ կար, կար նաև իմ քթի վիրահատության համար, կոտրվածքը պլաստիկ վիրաբուժության հետ ընդհանրապես կապ չունի, նաև քթրիս սպինները, որոնք թարմային այդ ժամանակ դեռ, կապտած մարմնից կապտածները, չգիտեմ։ Իսկ փոխհատուցման համար դուք, եթե չեմ սխալվում, 1 միլիոնից ավելի գումար եք պահանջել, հիմա այս 300 000 դրամի համաձայնությունը ինչպես կմնա։ Գիտեք, մենք մասնակի համաձայնվեցինք, այսինքն փոխհատուցեցին իրենք մասնակի, որովհետև եթե ես իմ գրքի շարժումները վերականգնեմ, ախր 200 000 ընդամենը միայն դա վիրահատություն է, իսկ դրանից հետո մի տարի շարունակ ես պիտի օգտագործեմ Դեբորայից, որ դրա վերականգնի, եւ ես հետաքրքրվեցի եւ իմացա, որ մի ընդամենը մի Դեբորայքը արժի 15-ից 20 000 դրամ, որը կարող են օգտագործել ընդամենը մի շաբաթ։ Եթե ես մի տարի անմիջ դա օգտագործեմ, դա կարող է արդեն 1 միլիոնից է ավել դրան դիմանաց իմ առողջական խնդիրները։ Այսինքն գրքի ընդդե հետազոտությունը նշանակել եմ, որ ես հիմա նորից գլխապտույտներ, թարմոս, դրա համար էլ փոխհատուցումը շատ մասնակեր, չնչին էր։ Մնդելու եք, ինչքան էիք փոխհատուցում պահանջել, 1 միլիոն։ 1 միլիոն մարմնական վնասը և 3 միլիոն բարոյական վնասի փոխհատուցում, գիտեք 3 միլիոն թեկուզ 100 000 միլիոն, դա չի փոխհատուցի իմ տառապանքները, իմ վիրավորանքները, իմ 9 տարվա փորձրած կյանքը, որ իրենք դժողք էին դարձրել, ու 9 տարի շարունակ ես վախի մեջ էի ապրելով, որ նոր կմեռնեմ, նոր կծեծեմ, նոր կխփի, ոնց գողացնեմ, ինչպես ապրեմ, որ հանկարծ ամուսնուս չնեղացնեմ, որ ինքը հանկարծ ինձ չծեծի։ Եվ ես վերջին կեցվածքը, հա, փաստորեն իր վերջին խոսքում պնդեց, որ զրպարտում եք ու ամբողջությամբ սուտ եք խոսում, սա հիշողության հետ կապված խնդիր է, թե ոնց կմեկնաբանեք։ Չէ, գիտեք, ինքը ուրիշ բան չէ կարող ասել, որովհետև ինքը երբ ծերում էր եւ ստորացնում էր, ինքը կարողանում էր այնպիսի ձևով արդարանալ ծնողների մոտ, թեկուզ ինձ ծնողների, թեկուզ շրջապատի մոտ, որ ես մի բան հենց մեղավոր է զգում, էլի թե հնարավոր, այ հնարավոր, եթե ես մի 5 րոպե շուտ արթնանայի, կամ թե 5 րոպե շուտ խանչել, ես 5 րոպե շուտ վազեի, կամ երեխեն այդ րոպեին չլացել, ինքը չէր նեղանալ, գիտեք, դրանք բոլորը իր արդարացումն են, ու շատ լավ ինքը արդարանում է, դրանք համար ինձ համար զարմանալի չէ իրեք, իսկ եթե ինքը մի կես ժամ թեկուզ խոսի և իրենց ինչ-որ հարցեր կա, ինքը իր ասած նրան հասկանալի չէ։
հաստատ հակամարտությունը